փոքր առաջ նայում էի Facebook-յան այդ նորությունները, նորություններն էի կարդում եւ աշկս ընկավ Հունաստանի Միշիկ Նյուզը, որը վաղճանվել էր, մի քանի օրեր չկար։ Դե կարծում էի, որ սրանք հասկացել են, որ իրենց արածը առաջ չի, լավ բան չի, զինվորի փողը գողանալը եւ փորձել թաքցնելը լավ բան չի, սրանց էլ չենք տեսնի։ Բայց իհարկե այդպես միամիտ իմ կարծածը ճիշտ չէր, նրանք վերադարձել են, հարություն են առել։ Աթենք Arm News անունով Միշիկ Նյուզը անունը փոխելա, տեղերը դրել է հիմա Arm News Աթեն ու նորից վերադարձել է։ Վերադարձել է ու մի հատ միշտ մի հատ լավ բաներով, ինչեր են ասում։ Տեսեք ինչ է ասում, ես նորությունները կարդում եմ, այդ իր բանը էլի, ես մի անգամից տեսա, որ գրել է ժողովուրդ ջան, գումարները ուղարկեք Հայաստան զինվորին, բայց արեք անհատական, մի ուղարկեք ինչ որ անձանց կողմից կամ ինչ որ սենսնենց։ Ով ասում Միշիկ Նյուզը, այն նորությունները, այն կայքը, որը պատերազմի ժամանակ հազար ու մի բան էր տարածում, հակապետական, հակաղեկավարական, որ հիմա մտնեք այդ Arm News Աթեն նայեք, կտեսնեք, որ հենց վերևում տարածելա, որ Փաշինյանը մերժելա, ինչ որ այդ կառավարությունը մերժելա, ինչ որ զինվորին տվող փողերի ինչ որ օրինագից։ Ու ասում է, դա այն մարդը, այն ֆեյքը, որը նպաստելա և օգնելա, որ ոչ մի կոպեկ Հունաստանից մինչև օրս ժողովրդի հետ հավաքած փողերից չի ասել զինվորին։ Հունաստանի առումով ձեզ ասել եմ, ժողովրդին ասել են փող տվեք զինվորի համար, ելույթները կա, ինչքան ուզում եք ջնջեք, ելույթները կա, ձայնագրել ենք, բոլորը կա, զինվորի անունից զինվորի համար փող եք հավաքել, ավիսներ ձեր հետևից վազելով եւ ճնշելով, որ ցույց տվեք փող ուղա, ուրա հիմա ասում եք ավտոբուսներ ենք ուզում առնենք Արցախում գյուղից գյուղ մարդ տանենք, դրանից հետո անամոթության սահման չկա, չափու սահման չկա, հիմա էլ մտել եք ասում եք անհատական մարդկանց փող ուղարկեք, սրան դրան մի տվեք, հլը հիմնադրանի մի մասին էլ չեմ խոսում։ Դուք որ ֆեյք եք, էդի հասկացաք, Հայաստանի դրոշակը բան եք դրել, Հունաստան ոչ մի անուն չկա, կամ այդ ձեր մեջ այդ մտած, որ մտնում խոսում է Կարպեցի անունով, որ սրան դրան նորից բան անում, քոնն է կարը դիր, մի հատ անուն ազգանունդ գրի, տենանք ով ես, տենանք ինչ դաշնակ ես, մի հատ սենց պրոյեկտ կար, չէ ժողովուրդ ջան, այն Սերժի բանի ժամանակ, Ռոբի բանի ժամանակ, որ ասում էին, որ այդպես շարժում էր, ասում էին չենք լռելու, ու բանակում ինչ լինում էր, արդեն ասում էին, եթե ինչ որ մեկին ծեծում էին, հոգեկանային սարկում սպանում էին, ժողովուրդը բարձրաձայնում էին, չենք լռելու, հիմա այդ հարցերով էլ էս հիմնադրամի հարցերով, փողերով, չենք լռելու, ցանկացած սադրանք, ցանկացած շարժում, որ անում եք, ցույց ենք տալու հանրությանը, ես դա անելու եմ, ես գիտեմ Հունաստանում, դուք գիտեք, որ ունենք հայ մարդ Աղավնի Մկրտչյանը, որը զբաղում է Հունաստանի հարցերով, ուղղակի ես տես այդ նորությունները, հիմնականում սենց է, որ այդ հարցերը լինում է Աղավնին զբաղում, բայց ես տեսա, չդիմացա, տեսնում եք, մի քիչ էլ էմոցիոնալ եմ, ախեր սենց բան ոնց կլինի, այն մարդիկ, որ նպաստել են հայի զինվորի գումարը չհասնելու զինվորին, հիմա մտել են իրանց փոխած ֆեյք կայքում, ասում են ինդիվիդուալ փող ուղարկեք զինվորին, դուք իրավունք չունեք այդպիսի կոչեր անեք, դուք զինվորի անունը ընդհանրապես էլ չտաք, ձեր տերտերը պատերազմի ժամանակ բոլորին ասում էր այդ փողերը, որ ուղարկում եք հայկական հիմնադրամ, պարգևավճար է տալի Նիկոլը դրանով իր աշխատողներին, ունեմ փաստերը, նկարած ունեմ, վիդեոն ունեմ, ինչքան ուզում եք ջնջեք, ունեմ, պարոն Տերտեր թալանչի, դրա հետևորդներ,
Arnews, Aten, Karpetsi, Talanchi եք դուք։ Ձեր մեր մի կտ մի կտոր մարդկանություն չկա։ Նորմալ բացատրեցինք, ասացինք հանգիստ նստեք տեղներդ, բայց դուք չեք հասկանում դա։ Տերտերը, որը հելել է, ասում է, այնտեղ պարգևա վճար են բաժանում այդ փողերով, մի ուղարկեք համահայկական հիմնադրամ։ Դու դրա մասին մի անգամ չխոսացիք։ Ասեմ ավելի, մի հատ էլ PR եք անում, կիսվում եք դրա նորությունները։ Հետո ցանկացած ձեր հետ այդ խմբի հետ դուք խումբ եք, դուք էլ եք այդտեղ կլանում, այդ խոսում եմ, ասում եմ, մենք էս ասում ենք, մի բարձրաձայնեք, որ հանկարծ մարդիկ մյուս անգամ պետք լինի փոխտան այդ համահայկական հիմնադրամին, սուտ եք ասում։ Իմ հետևորդներին ասեմ, Ժորժ ջան, այս հարցով մեր հույսի լույսի կամուրջը Հունաստանի հետ եւ որոշ այդպես մարդկանց հետ, որոնք այս փողերի հետ կապ ունեն, ադվոկատի միջոցով հիմա Հայաստանում գործեր են արվում եւ մոտ օրերս միլիցայությունում, ոստիկանությունում հայտ է արդեն ներկայացվելու այդ չեկերի առումով, որ գումարները, որ գնացել է Հայաստան, որտեղ է գնացել։ Սրանք բոլորին ասում են, գումարը գնաց Հայաստան, գողից էլ հիմա համահայկական հիմնադրամ։ Համահայկական հիմնադրամ չի գնաց այդ գումարները, որ Հայաստան է գնացել, հասկացան, բայց միտեղ պետք է փախցնեի, չէ՞, փողը չէիք բայլու Հունաստան։ Հիմա մենք պետք է իմանանք այդ գումարը որ հաշվի վրա է նստել, պետք է իմանանք երբ է նստել, ոնց է նստել, պետք է իմանանք, այդքան գոռում են, այդքան ցույց են տալի, թուղթ, յանի թուղթ է եկի Արշամյանից, որ այո, Հունաստանը փող ուղարկել է։ Ես ձեզ ասեցի, Արշամյանը եկել էր ստեղ, ասում էր, Հոլանդիան բոլոր փող ուղարկել է, Հոլանդիայի հիմնադրամի տնորեն ասում է, չենք ուղարկել, այն եկել ստեղ, ասում է, ուղարկել են։ Չեկերը պետք է ցուստակ ու դուք բոլորովին խայտառակվելու եք, մինչև մայիս ամիսը, արա, չեկերը ցուստվեք։ Դատական գործը հարուցվելու, Ժորժ ջան, միլիցիայի կողմից արդեն դա բանա լինելու, չեկերը պետք է մենք տեսնենք ինչա ոնց է, հասկանում եք, Հայաստանում, մենք պետք է իմանանք զինվորի համար փողերը, որ հավաքել են, որ հիմա ուզում են ավտոբուս առնեն, մարդ անեն Արցախից Էսկոմ ենկոմ, երևի պետք է գա այդ ավտոբուսները, մարդկանց լսնեն, տանեն Քոչարյանին, ձեն տան Հայաստան, թե որտեղ, ձեզնից հեռու չի, ես չեմ հորինում, զինվորի անունից փող եք վերցրել, հիմա էլ բան եք անում, որ ավտոբուս ենք գնում առնենք, մի հատ էլ ասում են, բանա, մենք փողը հավաքել ենք, տվել ենք, ձեր վզովա, դու գնացեք, տեսեք փողը ուրա, տես բան չկա, կայնել եք հրապարակում, հայտարարել եք, լացելով բանով, լացակումած վիդեոները պահել ենք, ինչքան ուզում եք ջնջեք, լացակումած բան արեք, զինվորը մեղքա, փող տվեք, բան փողը վերցրել եք, զինվորին մի կոպեկ չի ասը։ Ես համ տխրությամբ, համ պարզ երեսով ասում եմ, Հունաստանը հայեր, Հունաստանի հայեր, բոլորի տա վերաբերվում, այն գումարը, որ դուք տվել եք զինվորին, որ գնա համահայկական հիմնադրամով զինվորին, որ հավաքել են, ոչ մի կոպեկ զինվորին չի հասել, հասկանում եք դա։ Եթե զինվորին չի հասնում, ասում եք, մենք տեղյակ ենք, արդեն գիտեք, չեք կարափակեք, հանգիստ նստեք տեղներդ, վերաբերվում այդ միշիկ նյուզերին, բաներին, ու հլը դրանից հետո մի հատ անունը տեղերն են փոխում, Աթեն նյուզը սարկում են Արմ նյուզ Աթեն, յանի տենց են ուզում առաջ տանենք, չեք կարա, թույլ չենք տա։